Ողջույն, անկապ, ասեցի մի քիչ հանդիսավոր լինի, այսօրվա ողջույնը, ողջույն, ուրեմն այսօր ես նկարել եմ վերջապես շատ սպասված բոլորի կողմից room tour վիդեոն, որտեղ որ ես ցույց եմ տալու իմ սենյակը, ես իրականում մտածում եմ այս վիդեոն անիմաստան նկարել, որովհետև իմ սենյակը որ ցույց վերցնենք մի քառակուսի մետր է, պլյուս մինուսով, ես որոշեցի այս վիդեոն նկարեմ մի քանի պատճառներ. Առաջին, որովհետև դուք եք ուզում, կապ չնի, ես ինչ որ ծառի վիդեո եմ նկարեմ գցեմ YouTube-ում, դուք կոմենտներում գրելու եք, որ ես նկարեմ room tour. Երկրորդ պատճառը, որովհետև դուք եք ուզում. Եվ երրորդ պատճառը, ուրեմն այս վերջերս ես որոշել եմ, որ իմ սենյակը պետք է ռեմոնտ անեմ, լրիվ փոփոխության ենթարկեմ, ու քանի որ այդքան ուզում եք, որոշեցի նկարեմ ու ձեզ ցույց տամ հիմիկվա տեսքը, որովհետև հետո էլ տընց առաջ չի լինելու։ Այս վիդեոն նայեք մինչև վերջ ու կտեսնեք, թե որտեղ եմ ես իմ վիդեոները նկարում, ոնց եմ նկարում, ինչ կա իմ դարակներում, հետևաբար ավելի մոտիկից էլ կծանոթանանք, որովհետև իմ համար շատ անձնական է, այն ինչ կա իմ դարակներում, որովհետև իմ կյանքի մի մասն են, ու ես հետ կիսվել եմ դրանցով, հա մոռացա ասեմ, ուրեմն այսօր ես պետք է նաև հավաքեմ սենյակը, որովհետև չգիտեմ խոզանոցը, եկեք անկեղծ լինենք, հիմա իմ սենյակը խոզանոց չի, հուսով եմ ձեզ կմոտիվացնեմ, որ այս օրերին դուք էլ ձեր սենյակները հավաքեք, գիտեմ ինչքան դժվար է, այն որ ցենտ վեր եք կենում, ալարում եք, ցենց մի հատ աթոռալենում, սաղլեցնում եք իրա վրա, բայց այսօր այդ ամենը ուշքի կբերենք։ Օքեյ, եկեք սկսենք ամենասկզբից, ոնց է մտնում իմ սենյակ։ Ուրեմն, ցենց իմ սենյակի մուտքնա, հա, ես դուր չունեմ, այս մուտքնա ու ցավոք սրտի ստեղ դուր չկա։ Մարդուն իր անձնական տարածքը չունենա։ Կարևոր չի դուք ունեք սենյակ առանցին թե ինչ, կարևորը որ ունենաք դուր։ Ինչ որ։ Օքեյ, այս իմ սենյակն է, ոնց տեսնում եք ինքը շատ ցենց փոքր տարածքա, որ մի հատ ցենց կադրով երևում է։ Ուրեմն աջ կողմում իմ մահճակալն է, իմ առաստաղը, որը որ ես ատում եմ, ուղղակի այս կողովի եսի ինչեր են կոչվում, մի խոսքով չեմ սիրում ես ձեզ։ Իսկ ձախ կողմի վրա իմ պահարաններն են ու դարակները։ Մինչև իմ սենյակի դարակներին անցնել ու ասեմ, որը որտեղ այն չի համարադրված, ես կհավաքեմ իմ տեղերը, չգիտեմ, կարող է փոքր ժամանակ տենց հանգիստ էի, որ տեղերս թափված էր, բայց հիմա, մինչև ես իմ տեղերը չհավաքեմ, ես չեմ դրամադրվելու, որ այդ օրը ես պետքա գործանեմ։ Մինչև ձեր կոմենտներ գրել, ասեմ, որ ես անկողին էստեղից չեմ առել, առել եմ Primark-ից մի 2 տարի առաջ, բայց ինձ թվում է ինտերնետում Amazon-ում որ ման գա, սենց լիքը բան կգտնեք։ Ես չգիտեմ այդ նորմալ է թե չէ, բայց այս խաղալիքները որ կան, այս բարձեր եւ այլն, ես միշտ իրանց նույն տեղում եմ դնում, որովհետեւ մտածում եմ, որ եթե իրանց տեղը փոխեմ, իրանք կնեղանան։ Մահճակալը հավաքվեց, ոնց տեսնում եք։ Քանի որ մահճակալի այս պատը լրիվ դատարկ էր, ես որոշեցի, որ իրանք կարելի է սենց լցնել նկարներով։ Ուրեմն կոլեին ասում ինձ Բարսելոնայի այդ մետրոյում, ինձ միած սիրում վինտաժնի ֆոտո արա ու նայեք, պատրաստ եք, նայեք ինչ է ստացվել։ Բում։ Տեղնակ էս ինչա, էս ինչա։ Եկեք անցնենք իմ էս հատվածին, որ մստեղ իմ համակարգիչն է, ու ստեղ իրա այդ կլավիատուրը, մկնիկ եւ այլն, տեսնում եք փոշին։ Ստեղ ոնց տեսնում եք, էլի աղբանոց, հա, ստեղ ինձ ամանով ինչի չիր է, սալորի, ստեղ ունենք երազահան։ Եթե ձեր երազի մեջ տեսնում եք դդում, այդ ընտանեկան խաղաղությունը։ Բոլորիդ երազներում դդումներ եմ ցանկանում։ Վայ, նայեք, ստեղ ինչ եմ գտել։ Ուրեմն ես, երբ որ փոքր էի, մի խոսքով մինչև 15 տարեկան ես երգեր էի գրում, ու ես սարքել էի ինձ սիրուն տետր։ To you one more time։ Ստեղ ես ուզում եմ կիսվեմ իմ գրիչներից մեկով։ Չէ, նորմալ խոզա ինքը, ստեղ գրիչը։ Ու հիմա Նայ, կուշադիր։ Չգիտեմ։ Մամա ջան, իմ դպրոցի վիպուսկնոյ, հա չգիտեմ ոնց են ասում։ Աստված! Այս դիսկն եմ գտել ու ես ուզում եմ ձեզ ցույց տամ իր վրայի նկարը։ Հու, ես գիտեմ, որ ես փոշմանել եմ ես սարազի համար, բայց ոչինչ, պատրաստ եք։ Մամա ջան, որ մի թշերը, մամա ջան, մոզերը։ Որ
Ուրեմն մահճակալից վերև, այս գլխի վերևի հատվածում ցած դարակներ են, որտեղ որ ես սպահում եմ իմ դեմքի խնամքի պարագաները, բայց եկեք անցնենք վրայով ցույց տամ ինչ կա։ Այստեղ ուրեմն ցած փոքրիկ դարակներ կան, որտեղ որ ես սպահում եմ իմ կարելի ասել զարդերը։ Չաչած ժամ։ Այս կողքներ ցած էլի բանա դարակներով։ Ուզում եք իմ էվոլյուցիան տեսնեք։ Ագնեսն է մեր ժամանակ։ Այս մի քիչ մեծ, ավելի վաղուցվան նկար կա, մազերս նայի գույն ուրիշա։ Մամա ջան, ես իմ ինստիտուտի նկարն է եղել, աստված, ոնց էին մարդիկ հետը շփվում, մա ստեղ նայք, մազերս, ես ինչ Ագնես, ստեղ շատ շատ փոքր եմ, մի 10 տարեկան է։ Խնդրեմ, Ագնեսը առաջ, Ագնեսը հիմա, մամա ջան։ Ես կդասավորեմ ես դարակները, կտեսնեմ ինչի չեմ օգտագործում, կհանեմ, իսկ հետո մենք կանցնենք մեր պահարանին ու կտեսնեք, թե ինչ է լինում, երբ ես այդ դուռը բացում եմ։ Չեմ հասկանում, ինձ թվում է բոլորը սենյակում կատ են, մի հատ տենց ճան զզվելի, այն որ քո համար հանգիստ ապրում ես, քեզ թվում է ոչ մի բան չկա, մեկ էլ սկսում է տզալ, պատուանը փակա, դուռը փակա, որտեղ է ցամփատել։ Հերթը հասավ մեր պահարանին, ստեղ էլ տենց շատ չեմ ուզում խորանամ, եկեք արագ անցնենք ինչ կա, ներքևում իմ բոթհասներն են, մի մասը, որը որ ամենաշատն եմ հագնում, ստեղ եմ դնում, ստեղ սենց փոքր աղբաման ունեմ ես, ստեղ սենց բանա, որի մեջ որ կան տարբեր բրոշկաներ եւ այլն։ Օքեյ, հաշվում եմ 3-ը ու ես բացում եմ իմ պահարանի դուռը։ 1 2 3 Վուալյա! Ուրեմն ոնց հասկացաք, ես աչ կողմում կախում եմ իրերը, այսքան շորերը, սենց փորձում եմ ինչքան հնարավոր է ստեղ քիչ կախեմ, որ տեսնեմ ինչ ունեմ հագնելու, թե չէ մոռանում եմ, իսկ ստեղ ամեն ինչ արդեն երկրորդ շարքով եմ անում, ակա, պակետ, մակետ, ինչ կա ցույց եմ տալիս, այս իմ շորերի մի մասն է ու դեռ էս էլ չի տեղավորվում, այնքան շատ են, այն որ ուղակի սենց, չգիտեմ, ինձ սենց բրդում եմ, որ մտնեն, արդեն երկրորդ շարքով եմ նրանց դասավորում, իսկ ամենավերևի դարակը իմ պայուսակների համար է, փում եմ, այայայայայ, հրաշք, այս սենց հեռվից ցույց տամ, նայեք, ուհա, այս անկյունում էլ ստեղ փոքր ճամպրու կա ու մեծ պայուսակներն են, մոտ դեռ ձմեռային շորերն են, չգիտեմ դուք ոնց, բայց ես դեռ չեմ փոխել ու հեսա ասեմ ոնց է իմ մոտ, քանի որ իմ պահարանը տեղից փոքր է, իսկ իմ շորերը շատ շատ են, ես ունեմ սենց մի հատ ճամպրուկ, նայեք, այս դեղին մեծ ճամպրուկն է ու իր մեջ ես ոնց որ պահում եմ իմ շորերի մյուս մասը ու ստեղ իհարկե ներքևի դարակները, ես իմ ամենասիրելի դարակն է, ստեղ իմ նասկիներն են, վուալյա, ստեղ ինքան շատ է, անկեղծ, նույնիսկ մոռանում ինչ նասկիներ ունեմ, բայց նոր նասկիներ կան, որ իրենց չեմ հագել ու տենց մնում են, իսկ ես մյուս դարակում ներքնազգեսներն են, մի խոսքով ես քան էլ հետաքրքիր չի։ Օքեյ, իսկ հիմա եկեք ես ձեր հետ կիսվեմ, թե ինչ եմ ուզում վերանորոգեմ սենյակը, ինչն եմ ուզում փոխեմ ու ինչ ձև եմ ուզում լինի։ Նախ, իրականում գիտեմ, սենյակը հիմա շատ սիրուն է, մանավանդ վիդեոների մեջ շատ սիրուն է դուրս գալիս այդ մոնուշակագույնը, վարդագույն լույսով եւ այլն, բայց այս սենյակը, որ ռեմոնտ են կարել, եղել է մի քանի տարի առաջ ու այն ինչ այն ժամանակ էի հավանում ու հիմա լրիվ տարբեր են, պատերը օրինակ հիմա ուզում լինեն սպիտակ, բայց ոչ թե հենց սպիտակ-սպիտակ, այլ ինչ-որ սենց սպիտակի տակ երանգ կընտրենք հաստատ, այս կողմի պահարանը, որը որ իմ սենյակ երևի կեսը զբաղացնում է, ես ուզում հանեմ ստեղից, համ պահարանը, համ են կողքի դարակներ, բան ամբողջը հանենք, որովհետև տենց ավելի շատ մեծ տեղ կազատվի, լինելու են բույսեր, դեռ չեմ որոշել արհեստական թե բնական, այսինքն ընդհանուր սենյակը լինելու է սպիտակ, շականակագույն, մարմնագույն, կանաչ այս երանգների մեջ, այստեղ ինչ-որ նկարներ կդնեմ, որ մոտավոր հասկանաք ինչ ոճի սենյակ եմ ուզում հիմա ստանամ, ու ինչի եմ ուզում վերանորոգեմ սենյակը, առաջին պատճառը ինձ թվում է վիդեոներն են YouTube-ի, որովհետև ես միշտ ուզել եմ, որ վիդեոներս լինեն այդ գույների մեջ, սպիտակը միշտ ավելի սենց պայծառ, ավելի բաց է ու ավելի հաճելի աչքին, երկրորդը վերանորոգեմ, որ ավելի մեծանա տարածքը, եւ երրորդ պատճառը, այդ ինձ ամենաուրախացնողն է, հուսամ դուք էլ կուրախանաք իմ հետ, որովհետեւ
Լավ նորություննա։ Ես ուզում եմ ունենամ իմ online շորերի խանութը, բայց ոչ թե դրսից ինչ-որ հակուս բերեմ այստեղ վաճառեմ, այլ հենց իմ արտադրանքը հետ լինի։ Instagram-ով ավելի շուտ-շուտ եմ կիսվում նորություններով այդ խանութի հետ կապված, ոնց որ եթե ուզում եք, եթե ձեզ հետաքրքիր է այդ ամենը, ինչը ուրեմն կարաք ինձ հետևեք Instagram-ում։ Իսկ հիմա եկեք հավաքենք սենյակի իմ վերջին մի քանի դարակը ու վերջ։ Գնացինք։ Եթե ձեզ հետաքրքիր է այդ ռեմոնտի պրոցեսը, ինչ ենք անում, ոնց ենք փոխում, ինչն ենք փոխում, ուզում եք դրա վիդեոն էլ նկարեմ, ուրեմն ինձ ասեք դրա մասին, որ ես իմանամ ու նկարեմ։ Ձեր հետ է ես, Ագնեսը, հաջողություն։